Ողջույն ձեզ։ Գրաբարի պահպանությամբ հետաքրքրված լինելն ու այն կիրառելը ցանկացած հայի պարտքը պիտի լինի։ Եվրոպական շատ երկրների դպրոցներում դեռ մանուկ տարիքից երեխաներն ուսանում են լատիներեն կամ հին հունարեն, եւ դրա շնորհիվ ընդլայնվում է այդ երեխաների թե լեզվամտածողությունը, թե այս կամ այն գաղափարը ավելի ճիշտ ու սահուն արտահայտելու ունակությունը։ Մեզ հայերիս համար նույն դերն ունի գրաբարը։ Եվ ուրախալի է, որ կամաց-կամաց հասարակության մեջ ցանկություն է առաջանում այն ուսանելու եւ հարստացնելու իր գիտելիքը։ Առաջիկա երկու դասերը պատրաստված են Աստվածաշնչից վերցված առարկների հիման վրա։ Պիտի միասին ընթերցենք առարկները եւ փորձենք այնտեղ գտնել ինչպես արդեն սերտած, այնպես էլ նոր կանոններ եւ լեզվական կառույցներ։ Այժմ առաջարկում եմ անդրադառնալ այսօրվա դասին, որ վերցված է Մաթեոսի ավետարանից։ 10 կույսերի առակը։ Հայնժամ նմանեցի արքայություն երկնից 10 ընկուսանաց, որոց արյալս լապտերս յուրյանց, ելին ընդառաջ փեսային եւ հարսին։ Հայնժամ նմանեցի արքայություն երկնից 10 ընկուսանաց։ Հայնժամ այն ժամանակ կնմանվի։ Հիշում եք, որ ասացի նմանեցի այդ վերջին ցն առհասարակ ապառնի ժամանակի ցուցիչ է։ Ուրեմն նմանեցի կնմանվի։ Արքայություն երկնից, երկնքի արքայությունը 10 կուսանաց, 10 կույսերի։ Որոց արյալ զլապտերս յուրյանց, ելին ընդ առաջ փեսայի եւ հարսին։ Որոնք առնելով կամ վերցնելով իրենց լապտերները ելան ընդառաջ փեսայի ու հարսին։ Ուրեմն այստեղ տեսանք, որ կա որոց արյալս լապտերս յուրյանց, բայց թարգմանեցինք որոնք վերցնելով իրենց լապտերները։ Հիշենք, որ յալով վերջացող դերբայի մոտ այստեղ արյալ բառն է, այսինքն վերցնելով։ Ենթական, այսինքն այն անձը, որը կատարում է գործողությունը նախադասության մեջ, դրված է սերական հոլովով, այսինքն որոց։ Սա նույն որ բառի սերական հոլովն է, որոց։ Որոց սերական հոլովով է դրված, բայց թարգմանելիս թարգմանում ենք ուղական։ Որոնք առնելով կամ վերցնելով իրենց լապտերները ելան ընդառաջ փեսային ու հարսին։ 5 նինոցան է հիմարքեին եւ 5 նիմաստունք։ 5-ը ինոցան է հիմարք էին, նրանցից 5-ը հիմար էին։ Այստեղ հիմարք այդ վերջին քն հոգնակի ուղականի նշան է, եւ 5-ը իմաստունք, այս քն նույնպես հոգնակի ուղականի ցուցիչ է, սակայն թարգմանում ենք իմաստուն, այլ ոչ թե իմաստուններ։ 5 նինոցան է, այս ինոցանե կառույցը մեզ արդեն հայտնի եզակի բացառական, այսինքն its, ինոցան է հետևաբար նրանցից։ Հիմարք արինս լապտերսն եւ ձեթ ընդյուրյանս ոչ բարձին։ Հիմարքն, հիմարները, արին ըզլապտերս, արին վերցրեցին, առան կամ վերցրեցին, ըզլապտերսն։ Հետևաբար հիմարքն, արին ըզլապտերսն, հիմարքն, դա ենթական է, իսկ ըզլապտերսն ուղի խնդիրը։ Հիմարները վերցրեցին լապտերները եւ ձեթ ընդյուրյանս ոչ բարձին։ Այստեղ եւ ձեթ ընդյուրյանս ոչ բարձին թարգմանում ենք սակայն իրենց հետ ձեթ չվերցրեցին։ Եվ է, սակայն թարգմանելիս ավելի լավ է աշխարհաբարում, որ թարգմանենք բայց կամ սակայն։ Իսկ իմաստունքն արին եւ ձեթ ամանավք ընդ լապտերս յուրյանց։ Իսկ իմաստուններն վերցրեցին կամ առան նաև ձեթ ամաններով իրենց լապտերների հետ, այսինքն վերցրեցին լապտերները եւ լապտերների հետ նաև ձեթ վերցրեցին։ Եվ ի համել փեսային նիրհեցին ամենեքյան եւ իքուն մտին։ Եվ ի համել փեսային, ի համել անցանք արդեն դասերից մեկի ժամանակ, որ ինաղդիրը եւ անորոշ դերբայի հայցական հոլովը անորոշ ձևն է բայի։ Ի համել ժամանակի իմաստ է, այսինքն
Համել բառը մեզ հիշեցնում է համենալը, գալը։ Հետևաբար, եւ ի համել փեսային նշանակում է եւ փեսայի գալու ժամանակ, եւ երբ փեսան եկավ, նիրհեցին ամենեքյան, նիրհեցին կամ քնեցին բոլորը եւ իքուն մտին։ Ուրեմն, նիրհեցին բոլորը եւ քուն մտան կամ քնեցին։ Եվ իմեջ գիշերի եղև բարբար։ Եվ իմեջ գիշերի արդեն հայտնի է մեջ բառից, նախադրությունից, որ նշանակում է գիշերվա մեջ կամ գիշերվա ընթացքում եղև բարբար։ Խոսք եղավ, բարբարը նաև խոսք է նշանակում, հետևաբար եղև բարբար, թարգմանում ենք խոսք եղավ, ահա փեսագա, ահա փեսան է գալիս, ահա փեսագա աշխարհաբարում գալիս է, սակայն այդ «-ն» է վերջավորությունը կամ «-ն» վերջավորությունը օժանդակ բայը գրաբարում չկա, բայը պարզապես այնպես է դրված, ինչպես որ ժամանակն է պահանջում, ահա փեսա գա, փեսան է գալիս, արիք ընդառաջ նորա, արիք վեր կացեք, բարձրացեք ընդառաջ նորա, նրան ընդառաջ, հայն ժամ հարյան ամենայն կուսանքն, այն ժամանակ հարյան վեր կացան, գիտենք հարություն բառը նաև բարձրանալ, հարյան ամենայն կուսանքն, բոլոր կույսերը, եւ կազմեցին ըզ լապտերս յուրյանց, եւ շտկեցին իրենց լապտերները, ուրեմն այստեղ ըզ լապտերս, կրկին տեսնում ենք զնաղդիր, որ ցույց է տալիս, որ այս բառը ուղիղ խնդիր է, շտկեցին իրենց լապտերները, ցույց է տալիս, որ լապտեր բառը իր վրա է կրում գործողությունը, ըզ լապտերս յուրյանց, ասեն հիմարքն ծիմաստունսն, ասացին հիմարներն իմաստուններին, կամ ասում են, տեսնում ենք այստեղ գրված է ասեն ներկա ժամանակով, սակայն շիտակ է, ճիշտ է թարգմանել անցյալ ժամանակով, որովհետև ամբողջ առակը սկզբից սկսել ենք անցյալ ժամանակով, հիմարներն ասացին իմաստուններին, հիշում ենք մեր նախորդ դասերից, որ կան որոշ բայեր, ասեմ, տամ, հարցանեմ, պատասխանի տամ բառերի մոտ պահանջում է ցնաղդիր եւ հայցական հոլով, այսինքն եթե ասված է ասում է նրան, այդ նրան գրաբարում լինում է ցնա, ասում է ասե եւ ցնա, ասե ցնա թարգմանվում է ասում է նրան, ուրեմն այստեղ ասեն ցիմաստունսն, ասում են կամ ասացին իմաստուններին, ցն ցույց է տալիս, որ ում է ուղված այդ խոսքը, տուք մեզ հյուղույթ ձերմե, զիահա շիջանին լապտերքս մեր, տուք մեզ հյուղույթ ձերմե, տվեք մեզ հյուղույթ, հյուղ բառն է, յն ին աղդիրն է բառասկզբի, և հիշում ենք ասացի, որ եզակի բացառականում, եթե բառը վերջանում է «-ո» կամ «-ա» տառերով, «-ե» չի դրվում, հետևաբար հյուղո կամ այստեղ հյուղույթ, այդ հյուղի «-ե» տառը իր վրա չի կրում, և հետևաբար հյուղույթ պարզապես բացառական հոլով է, ասում ենք հյուղից, տվեք մեզ այդ հյուղից, ձեր այդ հյուղից, որպեսզի ահա շիջանեն կամ վառվեն մեր լապտերները, պատասխանի յետուն իմաստունքն եւ ասեն, պատասխան տվեցին յետուն իմաստունքն, իմաստուններն ու ասացին, գուցե ոչ իցե մեզ եւ ձեզ բավական, այլ երթայք ի վաճառականս եւ գնես չիք ձեզ, գուցե բավական չլինի ոչ մեզ եւ ոչ էլ ձեզ, այլ գնացեք վաճառականների մոտ և գնեցեք նրանցից, ուրեմն գնես ջիք, հիշում ենք այդ ջիքը նաև ապառնիի ցուցիչ է, ի վաճառականս շարժման ուղություն, ինաղդիր և հայցական, դեպի, այսինքն վաճառականները, գնացեք վաճառականների մոտ, իբրև նոքա գնացին գնել, և եկմ փեսայն, և պատրաստքն մտին ընդնմա ի հարսանիսն, և փակեցավ դուռնն,
Երբ նրանք գնացին գնելու, եկավ Փեսան եւ պատրաստները նրանք ովքեր պատրաստ էին մտան ընդ նմա նրա հետ ի հարսանիսն, հարսանիքի եւ փակեցավ դուրը եւ դուրը փակվեց։ Ուրեմն այստեղ ի հարսանիսն հարսանիքի մեջ մտան, այսինքն այդ հանդիսության մեջ մտան եւ ընդ նմա հիշում ենք որ ընդնաղդիրը Եզակի տրականի հետ տալիս է միասինի, հետի իմաստ։ Ուրեմն ընդ նմա նրա հետ միասին մտան հարսանիքի մեջ եւ դուրը փակվեց։ Հետո գան եւ այլ կուսանքն եւ ասեն. Տեր, Տեր, բաց մեզ։ Հետո գան, հետո գալիս են։ Հիշում ենք, որ օժանդակ բայ չկա, հետեւաբար պարզապես բայը գան, թարգմանում ենք գալիս են։ Այս նն վերջի հիշեցնում է, որ սա երրորդ դեմք հոգնակիթիվ, խոնարհված գալ բառն է, գամ։ Ուրեմն գան, նրանք գալիս են, այլ կույսերը գալիս են եւ ասում. Տեր, Տեր, բաց մեզ։ Նա պատասխանի ետ եւ ասե։ Նա պատասխան տվեց եւ ասաց։ Ետ բառը հիշում ենք, թարգմանեցի այստեղ տվեց։ Հիշում ենք, որ անցյալ կատարյալ եզակի թիվ երրորդ դեմք միավանք բառերը, եթե բաղաձայնով է սկսվում, արջևում դնում ենք եջ տառը, ե տառը եւ թարգմանում ենք պարզապես անցյալ կատարյալ։ Հետևաբար ետ իրականում տամ բառն է, այդ ամը դուրս է գալիս, մնում է տ տառը, որը արմատն է եւ եջ տառի հետ միասին թարգմանում ենք տվեց։ Եվ ասե Ամեն ասեմ ձեզ, թե ոչ գիտեմ ես ձեզ։ Եվ ասաց, կամ եւ ասում է։ Ամենը թարգմանում են գիտենք ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ չեմ ճանաչում ձեզ, չգիտեմ ձեզ։ Արթուն կացեք, զիվոչ գիտեք, զորըն եւ ոչ ժամ։ Արթուն կացեք, քանզի չգիտեք օրը և ժամը։ Սա արդեն Քրիստոսի պատգամն է, որ ասում է, բոլորս պետք է արթուն լինենք, քանզի չգիտենք օրը և ժամը։ Որևէ մեկս չգիտենք, թե Տերը երբ պիտի գա, ահեղ դատաստանը երբ պետք է լինի։ Հետևաբար ամեն օր այնպես պետք է ապրենք, որպեսզի լինի այնպես, թե գիտենք վաղը պետք է լինի ահեր դատաստանը, վաղը պետք է Քրիստոսին տեսնենք եւ դրանով պետք է մեր հոգու վարված լապտերներով մաքուր լինի մեր հոգին։Սիրելիներ, այժմ առաջարկում եմ երգել այսօրվա եկեղեցական երգը, միաժամանակ փորձելով գտնել դրանում ձեզ արդեն հայտնի ու ծանոթ գրաբարյան կազմությունները։ Այս եւ մնացյալ դասերը ավելի խորը սերտելու համար առաջարկում եմ այցելել Grabar.am կայքը։
Այստեղ դուք կարող եք օգտվել օժանդակ նյութերից եւ եւս մեկ անգամ դիտել ինչպես այս, այնպես էլ մնացյալ դասերի տեսանյութերը։ Սովորեն գրաբար, ավելի հաճախակի այցելենք եկեղեցի, մասնակցենք սուրբ եւ անմահ պատարագին եւ առնչվենք դարերի խորքից մեզ ավանդված անգին գանձին։ Մնացեք տիրոջ օրհնությամբ։